Ne me tartasani? Ինչու՞ չես արտասանում կարճը։ Որովհետև այդ բարդերը հաճախորդում է։ Նամ տեսնել է։ Գվաստակի կետ ապկե ու կարի չվախ է մակիչիտը սմ ուզում բրնեմ կես։ Ուրիշ։ Ուրիշ ինչ ոտանավոր գիտես։ Դասով կետոք։ Միղ դիկտուր։ Ես այդ կես դիկե։ Սաս գնում են կոմ։ Որ նկար եմ կեզ։ Սի։ Դե հենց ունենց։ Հնենց։ Ինչ ես անում կա։ Սոք ես մանգալի։ Հա։ Կա տեղ։ Կարող Կար, մետ արջուկն ու նապաստակը երկի, էլի բալ։ Սի։ Ես իմ, որ լսեմ ես։ Իսա չուկն ու նապաստակը թողները, թողները, թողները։ Բարձր։ Սե։ Որ այսօր ինչ։ Դարը դարձը այսօր։ Օպրես։ Դնամ։ Ինչ ունես։ Էսի։ Մեն։ Այդ պաչիկ էր այստեղին։ Պաչիկ։ Դնամ։ Օպրես։ Դը թատիկով մի հատ էլ արա։ Թատիկով։ Կար։ Դը մի հատ էլ ասը հոպար ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Հապանձար ես կա շատ եմ սիրում։ Օպրես, տեսա հաջող։ Հաջող։